Ես չեմ վախենում այդ հետևանքներից, որովհետև միակ օրինական, այսպես ասած, միջազգային կառույցը, որը զբաղվում է այդ հարցով եւ ունի մանդատը դրա, դա Մինսկի խումբն է։ Ուրիշ բան չկա, բայց թե Միացյալ ազգերի կազմակերպությունում, թե այլ եվրոպական խորհրդաժողովների ժամանակ, այլ կառույցներում, թե այստեղ Ադրբեջանը հետևողականորեն ստեղծում է հիմնախնդրի մի կերպար, խնդրի մի կերպար, որը մեզ համար աննպաստ է։ Մենք դրան չենք հակադրվում, չենք հակադարձում, խնդրի կերպարի մեջ է խնդիրը, եթե կարելի այդպես ասել, հակամարտության մեզ համար նպաստավոր կերպար արմատավորելու մեջ է եվրոպական քաղաքական շրջանակներում, լրագրողական շրջանակներում, լայն հասարակության մեջ, այդ թվում նաև հայ պատգամավորական պարլամենտական շրջանակներում։ Փոփոխության անհրաժեշտություն տեսնում եք, թե չէ, թե այդ հարցն էր քննարկում պատվիրակության ղեկավարի անդամների, կա էլ անհրաժեշտություն կա թե ոչ։ Ես չգիտեմ, ես վախենում եմ այդ հարցին պատասխանել հետևյալ իմաստով։ Եթե մենք զանգվածորեն չենք տիրապետում խնդրին, ինչի մասին է խոսքը։ Իսկ մտածողության ու մոտեցման խնդիր ունենք, կամ հայեցակարգային։ Հայեցակարգային խնդիր կա, որ չբացակայում է, եւ կա մոտեցում, որը արհամարում է այդ, որը տրամադրված չէ ուսումնասիրել խնդիրը։ Որտեղից է ծնվել այդ մոտեցումը, այսինքն մեր արտգործնախարարության ընդհանուր ռազմավարությունն է մեր ընդհանուր։ Չէ, դա այն է, որ մենք պետականության փորձ չունենք։